այստեղ բատմություն ունինք որ քանի անգամ թերևս գարտացած ենք այս մարգոս 10-րդ գլխուն 17-ը համարենը սկսյալ բայց քարոզեն առաջ գարտալեն առաջ ավելի շիտակը գուզեմ որ քու ընկերոջդ հետևյալ բանը ասես Voilà, ես սպասեմ որ կետրոնանանք բոլորըս լավ ասպես դակ դակ նստեցեք ձեր բաներուն վրա նստարաններուն վրա շատ ալ դակ մի նստիկ որ քունենի չի գա Covid-ի դեռ նասսել կսես Օրտնությունը բիդի անցնի խոնարհութենենը Ասեք իրարու Օրտնությունը գուկա խոնարհութենեն վերջ եթե գուզեք անակ կան գսել Խոնարհութենեն ծածութենեն ծածնալեն վերջ ամեն ինչ ծածնալեն վերջ կսկսի Լավ լսեցեք այսօրվա մեր պատկամը քանի որ այսօր ես ցեզի պիտի եղբայրեք ուեր ճիշտ ճիշտ Քրիստոնյական հավատքին թոքերու մասին պիտի խոսեմ ցեզի Քրիստոնյական հավատքը գիտակ թոքը որ շունչ առնող դեղն է հա թոքը մարմինին ամենին կարևոր դեղն է կամ հոնն է որ ամեն օքսիգենը գուկագերտա եւ հոն կարևորը որ մենք գիտնանք քրիստոնյական կյանքին մեջ շատ կարևոր բաներ կան ինչպես սիրտը աչքը ականջը ոտքը ցերքը եւ այլ մարդկանց բայց թոքը այնտեղն է որ շունչ կառնի այնտեղն է որ գաշխատի մարմինը եւ հոն է որ գսեմ ցեզի քրիստոնյական թոքին մասին մի խոսեմ ցեզի թե ինչ է քրիստոնյական թոքը եւ այս պատմությունը մեզ մի քանի բան պիտի սորվեցնե հուսամ պիտի հետևինք ուրեմն գարտամ երբ հիսուս դուրս ելավ ջամփուն մեջ ահա մարդը վազեց ու անոր արջև ձունգի քալով հարցուց անոր ու ասավ բարի վարդապետ Ինչ ընեմ որ հավիտնական կյանքը ժառանգեմ Հիսուս ասավ անոր Ինչու զիս բարի կանվանես Մեկեն զատ բարի չկա որ է Աստված Պատվիրանքները գիտես Շնություն մի աներ Սպանություն մի աներ Քողություն մի աներ Զրգանք մի աներ Քո հայրդ ու մայրդ պատվե Անիգա պատասխան տվավ անոր ու ասավ Վարդապետ ասոնք ամենքը մանգութենես ի վեր բահեր եմ Օ՜ Հիսուս անոր նայելով սիրեց Զանիգա ու ասավ անոր մեկ բան բագաս եկեզի քնա ունեցածդ ձախե դուր աղկատներուն Եվ երկինքը քանց պիտի ունենաս ու խաչը վերցուր ու յետևես եկուր Անիգա այս խոսքին համար խոժորելով դրդմած քնած վասնզի զատ շատ ստացված կուներ Հիսուս իր շուրջը նայելով ասավ իր աշակերտներուն Որչափ դժվար է ազդո թակավորությունը մտնել անոնց որ հարստություն ունին Աշակերտները զարմացան անոր խոսքերուն վրա բայց Հիսուս նորեն շարունակեց ու ասավ անոնց որդիակներ որչափ դժվար է ազդո թակավորությունը մտնել իրենց հարստության հուսացողներուն Թյուրին է որ ուղդը ասեղին ձագեն անցնի քան թե հարուստը աստծո թակավորությունը մտնի Անոնք խիստ շատ զարմացան ու ասին իրարու ալ ով կրնա բրգվիլ Հիսուս անոնց նայելով ասավ Ադիգա մարդոց կողմե անգարելի է բայց ոչ աստծո կողմե Քանզի աստծո կողմեն ամեն բան կարելի է Հալելույա Եղբայրներ քույրեր երբ որ մեկը այս հատվածը գարտա ան որ շատ դրամ չունի գսե օխ գսե Ինձ համար չէ կամ փառք տիրոջ ես խնդրեմ չունի մաս հարցին հետը բայց արդյոք Հիսուս դրամի հակառակ մարդ է արդյոք մեր Աստվածը հարստության հակառակ է արդյոք մեր Աստվածը չուզեր որ մենք դրամ ունենանք հարստություն ունենանք արդյոք նյութական հարստության հակառակ է մեր Աստվածը ոչ չեմ ավադար անգարելի է բայց Աստված ոստեղ այս երկու բաներով գտեսնեք աշակերտներն ու ինչ են հասկանար աշակերտներն ու ինչ են հասկանա մեկ խոսք մը գսե Հիսուս չեն հասկանար Հիսուս մեյ մնալ գշեշտե նորեն չեն հասկանար մեյ մնալ գշեշտե
Nor în ce hascânar, că vor martcain ce angareli hascânar asiga. Anoma Hisus căse martuț angareli e părgutiună, mian astăzo careli e. Iar paner cu ieri, ați batmuciună mezigă sorveță ne, te ați martă cu ca Hisus imot. Եվ Հիսուսին գծծն է, թե ինքը հարուստ է, բայց ոչ թե նյութական հարստությունով, իր անձնավորությունով, նա իր գսե, ուկանա Հիսուսին գսե փարի վարդապետ, Հիսուս գսե լրեմ եմ, փարի վարդապետ մի սերինձի, գիտեք ինչու գսե փարի վարդապետ, քանի որ ինքը գարձե, որ եթե ինքը պատվիրանքները կատարած է, ինքը լավ մարդ է, իր հիմքը դրած է իր ըրած գործունեություններուն վրա. Nai, ես ոչ սդություն գնեմ, ոչ մարդ կսպանեմ, ես պատվիրանքները գիտեմ, ես ասեմ, ես անեմ, ես, եւ այդ եսերով գուկա Հիսուսի արջև, Հիսուս կսե, որ այդ եսերով երբեք իմ արջև չէ մի կար։ Այս պատմությունը մեզ գսորվեցնե, որ եթե գուզենք աստծո արջև ելնել, մեր եսերով չէ, որ պետք է ելնենք։ Որ չափալ հարուստ լանք, մշակութային հարուստություն մեզ գսե, որ ես 50 տարի Ուսուցի չհած եմ։ Միսը գսե, որ ես 40 տարի ասպանը առած եմ։ Իմ ընտանիքս ասպանը ունի, իմ պանս անիգա ունի, ես ասեմ, ես անեմ, մենք մեզի միշտ կպարծացնենք մեր ունեցածներով։ Ես ասիգարի, ես անիգարի, չէ՞։ Հիսուս գսե, որ անոր գսե ինքը իր հարստության վրա հիմնված է։ Ոչ թե մի անյութական հարստություն, մշակութային հարստություն, ըսկացումներու հարստություն, ընտանեկան հարստություն, իմ ընտանիքից մեջ երբեք այսպանը եղած չէ օրինակամար։ Քու ընտանիքից մեջ շատ բաներ եղած է։ Իմ ընտանիքս ավելի լավ է։ Նայեք, եւ այս ցևերով գսկսին մենք մեզի բարձրացնել։ Եւ հոս նույն բանը ազ երդասարտ հարուստ երդասարտ ու կայվին զինգը բարձրացնե Հիսուսին եւ գսե որ ես ասեմ, ես անեմ, Հիսուս գսե որ դու ոչինչ ես գսե, դու մե մնաք պետք է հասկանաս ինչս էլ է ճշմարտությունը։ Եւ Հիսուս իր բոլոր մտածելակերպը կանթի։ Գսե քեզի փամը բագասե գսե։ Ինչ պակաս կրնալալ այդ մարդուն, աստու պատվիրանքները գադարել է, հարուստ մարդ, ամեն գոմեն բատվվող, ամեն գոմեն հրջ, բան եղած, առաջ կացող մարդ մնե, մեկ իր մասին կեշ պամը չի խոսիր, լավ մարդ է, ինչ կպակսի այդ մարդուն, մեզ մեկ ելանք, մենք պոլորսար, ով իտս էին այդ մարդուն, չէ, պամը պակաս չունե այս մարդը, թո ռամունի, հոգևոր ծևերնալ ամեն ինչ լավ է, մարդի գալ իրեն, ջիջի բիջի գնենք ասեն, թրքերեն, ասենք, բան գնեն, ասենք, հա, կխացնեն, ասենք, գիտեք, ասենք մարտիկներ կան երբեմն քիչ մը լավ մարտիկ որ դեսնենք մեր ճոշկում ասենք գնենք որ աման հետը լավ ընկերություն ունենք ալ մեզի խնդրեմ չլա այսպես բաներ գնենք եւ այս մարտը անգեր բայց Հիսուս ասավ քեզի ամենեն կարևորը պակասի քու բոլոր ըստվածածներդ որ ունիս որուն վրա հիմնված ես այդ բոլորը դեմ կծե զիբիլն է դե այդ բոլորը դար դուր անոր մեզ կարևոր չէ եւ գսե հետո եկուր բարապ ցերքով Barap mutkov, datar vijagovat yegur, irehain man, aina den hedasas kasirabilo. Uraman yek or menk diroch archev ukank, menk, mish pachtadelov, misa ane, yes anem. Hisus kase inze adore dara, cheska narkal, chen kernar sharnagil iraruhet, kena kase, mbadaze, hedo yegur. Naizek supikinch kase, asmart kase nervetsav, Hisus in hosken. Sirte godervav, Hisus in hosken. Inch kase supikirke? Հիսուս սիրեց եւ ցկեց որ երդա։ Չի բռնեց։ Իհեգի ինչու չի բռնեց։ Քանի որ եթե բռներ, այդ մարդուն պիտի ասեր, օքեյ, ես ալքիզասան գտնեմ, վնաս չունի։ Իմ ուզածից պես չես, քիչ մը շփացած ես, բայց վնաս չունի։ Գիտեք, մենք շփացած ենք երբեմներ, հա, ազարջ ու քանեք, շփացած ծևերով ասան, եւ գուզենք որ ասված մեզի մեր շփացածությունով բահի։ Չի կրնարնալ։ Հիսուս կսե քնա։ Այս մարդը քնած։ Եթե ինչի վասեց Հիսուս, մենք լայն գվազենք, մի երթար եղբայրս Եգուր նայր, վնաս չունի նայր, գպոխենք, վնաս չունի, մի ամ մի նեղվիր գսենք, չէ, կամա մենք կսիրենք մարդկանց, Հիսուս ալ կսիրե մարդկանց, բայց Հիսուսի սերը ճշմարիտ հոսքի վրա հիմնված է, ոչ թե աստեցություններու վրա, կո աչքերդ քեղեցիկ են քեզի չի գործընցնեմ, ամիսը լավ մարդ է, անոր չի գործընցեմ, չէ, Հիսուս կսե, եթե գուզեք ինձ հետ կանել գսե, իմ հոսքերուս համաձայն, կու հարստությունդ, կու կիցածիտ վրա, կու քրբանիտ վրա, կու նրանիկիտ վրա, կու մշակույթիտ վրա, կու մի վստահիր, քո հարստությունդ կսե, պետք է հիմնես միայն իմ խոսքերուս վրա։ Անոմա գսե քնա եւ հետս վերադարձիր։ Եվ հոսքը դեսնենք, թե ինչպես Հիսուս գչարտե այս մարդու մտածելակերպը։ Քանի որ այսպես շփացած ծեով չեն կրնար ապրել։ Ինչու՞։ Հիմա գրնան Գաբրիել անշուշտ, հա, ես խոսքս այն մարդիկ, որ քրիստոնյա են եւ գուզեն քրիստոնյա մնալ, անոնց մասին է խոսքս։ Ահա մարդը, որ գսե, ես Քրիստոսին խոսքերեն կարևոր չէ ինձի, ուզած թող արտան է, մենք ինչ կնանք մեգումը բրդել, հա, մեկ է, որ գսե, որ ինձի կարևոր չէ քրիստոսըդ, հալելույա, իրեն գսեմ, դեր օրտնե քեզ, կնա ախպերս, եթե գնա օրտնել քեզ դերը, կնա,
բայց երբ որ մենք քրիստոնյաներս գուզենք Քրիստոսի խոսքին վրա գետրոնանանք, նայեցեք մեն մնային, թե Քրիստոս ինչ կսե։ Քրիստոս իբր Աստված։ Պիտի համարներ, պիտի դամ քրեցեք, ով որ քրի գարնե, պիտի չի գարտանք, ես արագ-արագ պիտի գարտանք, բայց դուք քրեցեք։ Պիտի մեծից երկրորդ գլխուն մեջ կարևոր բան մգբադայի, որ հոս մեզի գծցնե։ Թե Քրիստոս մեր փրկիչը։ Մեր փրկիչ ով է։ Համացան ենք, չէ՞ անոր։ Մեզի ցեխեն, զրգանքեն, ներողություն, բանեն, թժողքեն խավարից հանողը ով է։ Փրկիչը Հիսուս Քրիստոս։ Ուրեմն պետք է մենք նայենք մեր փրկիչին օրինագին եւ փրկիչին քայլերուն պետք է հետևենք, որ փրկվենք։ Ամեն։ Այսօր շատ մը փրկիչներ կան օրինակ համար։ Շատեր գարձեն, որ իրենց փրկիչը փողն է։ Եթե 100 օղ ունենամ, այսօր շատ լավ գլայն ժամար։ Իմ օրս այսօր գփրկի 100 օղ օրինակ համար։ Իմ օրս այսօր գփրկի այս անձը, իմ օրս այսօր գփրկի այն անձը, եւ եթե գարձեմ, որ իմ այսօրվա օրս ես հաճող պիտի ըլլամ, ասենք թե այս մարդուն հետևելով, իմ փրկիչս այն մարդն է։ Պետք է հետևի իրեն, չէ՞։ Եթե քեզ մի գեսի 100 օղ պետք ունի սախմերս, արի մերդունը քեզ գուդամ 100 օղ։ Դու ունես, որ իմ փրկիչս այդ մարդն է, գերտամ իրդունը, զանգը գզարնեմ, թուրը գփանա, վնստիմ, գփարևեմ, դրամը գառնեմ եւ գերտամ իմ կորից կնե, իմ փրկիչս ով է այն օրվա այդ մարդն է, 100 օղ դվավինձի։ Ուրեմն եթե մենք ասենք թժողքի փրկիչը, օրվա հացին մասին չենք խոսիր, թժողքի փրկիչը, եթե Հիսուսն է, թժողք չերտալու համար այդ փրկիչին մի երթանք, այդ փրկիչին դեմ մենք կանենք, անոր ծևերով մենք ապրենք։ Հոսե որ շատերս պրոբլեմներ ունենք։ Ուրեմն հոսե Հիսուս կսե, եթե ես Քրիստոսն եմ, ծեր, ծեր փրկիչն եմ, թժողքեն ցես հանողն եմ, եթե համաձայն եք, եթե գուզեք, ինչպես ասաց երդասարտին, եթե գուզեք, գսեք, նայեցեք ես ինչ եմ անում։ Ինչ կնե Քրիստոս։ Ֆիլիպեցին 2-րդի մեջ գսե, եւ գսե 5-րդ համարը, ձեր մեջ ունեցեք նույն Քրիստոսի սկացումները։ Ֆիլիպեցի 2:5-ն սկսյալ։ Քրիստոսի սկացումները, գսե, այսպես կսկսի։ Ինչ է Քրիստոսի սկացումը։ Եթե ես բրիգիչի ծեր եմ դերсам, Փրկիչին սկացումները ունեցեք, գսես սուբկիրկը։ Ինչ է իր սկացումները, գշարունակի։ Հոյակա, հալելույա, եթե այսօր դիգ ապրինք, արդեն եղանք գրակ, հմ։ Գսե։ Ինքը որ գսե Քրիստոս, որ Աստված էր գսե։ Իր Աստվածությունը գսե հավասար չտեսավ իր հորը հետ, այլ գսե իր հավասարությունը գսե ցկեց իր Աստվածությունը վրայեն հանեց, եւ գսե իջավ, մարդ եղավ, մարդու նման հավասար եղավ, քիչ մտեր իջավ, մարդեն ավելի ցած ծարա եղավ, քիչ մտեր իջավ, քերիի նման աշակերտներուն ոտքերը լվաց, քիչ մտեր իջավ, ավելի վատ իջավ, բան մարտասպանի նման խաչը ելավ, քիչ մտեր իջավ, քերեսմանին դագերը մտավ, այդ ըսկացումները ունեցեք։ Ինչ ըսկացումի մասին գխոսինք։ Իջնելու, իջնելու ըսկացումն է ասի։ Եվ գսեի ցեզիկի ճարաչ, քրիստոնեական հավատքի թոքը խոնարհությունն է, քրիստոնեական հավատքին թոքը իջնելն է, քրիստոնեական հավատքին թոքը զրկանք կրելն է։ Հասկանաք ինչ գլա։ Մենք միշտ գխոսենք Հիսուսի մեծ գործերուն համար, գսենք շատ շուտ Հիսուս քերեսմանին դուրս ելավ, ամեն, ամեն, Հիսուս հրաշքներ արավ, ամեն, բայց Հիսուս ինչպես ապրավ միջև հոն։ Քերեսմանին դուրս ելնելու համար պետք է քերեսմանի մեջ մտներ մե հիմա։ Քիչ առաջ միտքս եկավ, մի անգամ են աղոթքի անեն Քրիստոս, որ մարդկանց հարություն առնել դավ, որ մարդկանց ցերկը բռնելով ոտքի հանել դավ, այդ Հիսուս քերեսմանին մեջ թրվեցավ, երկու հոգի իրեն քրկեցին։ Գտեսնեք որչապ զրկանք գրեց, ինչ է նպատակը, որ փրկե մարդկանց։ Եվ հոս կսե, ով քրիստոնյա ժողովուրդ, Քրիստոսի հետևող ժողովուրդ, ձեր մտածելակերպը առաջին բանը որ կմտածեք, խոնարհություն թողնելա։ Քանի որ Քրիստոսի սկացում անի էր։ Այո, հաղթություն պիտի ապրենք։ Երկեցինք, հաղթություն պիտի դա մեզ դեր, ամեն։
խոնարհութենեմ վեճ եւ նայեցեք այս համարը կգարկատրեմ կգարտամ գսե եւ գսե աստված գսե այդ խոնարհությունը իշնալեն վերջ գսե միչեւ մահաչին մահամա խաչվեցավ գսե եւ աստված գսե իրեն գսե բարձրացուց եւ իրեն տվավ ամենամեծ անունը որ կարելի է ստանալ աս աշխարի մեջ եւ ամեն ձու պիտի ծրի իր առջեւ ամեն մարդ պիտի խոնարհ իր առջեւ որչա բարձրացուց Հիսուս երբ բարձրացուց եւ որ կետին դագեր անցավ հալելույա ասիկա իղբայներ քույրեր թաքնե ներոթուն թոքնե մեր քրիստոնեական հավատացյալ կյանքին եթե մեգը այս խոնարհության իջնալու զարիվարը չէ զարիվարը գիտակ չէ զարիվար գա զարիվեր գա դուք ասեք հայաստանցի զարիվար գա եւ որ զարիվարին վրա չէ իղբայներ քո երբեք զարիվեր չի գա միշտ զարիվարով պետք է նախ իջնեմ որ հետո աստված ինձ վերանե եթե ես ինձ փորձեմ աս մարդուն նման միշտ արդարացնենք մենք մեզ այր ես լավ եմ նայր անչաբալ լավ ես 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 գիտեմ ես ես եթե մենք մեզ կպարձացնենք աստված ինք պիտի ծածնի մեզ բայց եթե մենք խոնարհեցնենք մենք եւ մեր կյանքը աստված ինք պիտի բարձացնի աս իր խոստումն է ես կնախնդրեմ աստված բարձացնի ինձ քան թե ես ինձ ես պիտի որոշեմ ազո արչեւ մարդկանց արչեւ նայիմ թե մի վար դժվար է հա բայց նախ նայինք Ես չեմ ասում ես հասել եմ։ Բայց իմ նպատակը ես, իմ քորդը ես։ Առաջին բանը որ պիտի պատահի ինձ, առաջին մտածումը ես թե մի վար։ Ինչ է խոնարհության մտածումը այս հարցին մեջ։ Հալելույա։ Ասիկա հավատա քրիստոնյա հավատացյալ ցանկին թոքն է։ Հոսե որ շնչումները կաշխատի, հոսե որ մարդը ապահով եւ առողջ պիտի ապրի։ Նայեցեք ուրիշ օրինակ մտամ ցեզի, որ գիտեք, Հիսուս վերջին քիշերը, որ պիտի խաչի ելեր, ադոր մասին խոհեցանք, ոչ թե իմ գամքը ստողը լարկ ու գամքը սա աղոթեց, չէ՞, հիշեք։ Մի քանի շաբաթ, բայց անգի առաջ ուրիշ բան մարավ Հիսուս։ Գնաց գսի իր աշակերտներուն հավաքեց։ Հալելույա։ Աշակերտներուն հավաքեց գսի 4 կողմը եւ գսի սեղանեն ելավ։ Իր վրայեն հանեց իր հագուստը եւ գսի բզդիկ փալաս մարավ, փալասը գիտեք ինչ է։ Հա, քեպնի դագի ոդկի այդ աղդոտը արավ գսե իր մեջ կգաբեց կոդի նման, ինչպես այն օրվա քերիները գնային, իրենց դերերուն արչև կգաբեին, կգաբվե ամենեն աղդոտ բանով կգաբվե և գուկային, և նստա ոդկերը լված որուն իր աշակերտներուն։ Ինչ գսե աս օրինակը մեզի։ Հիսուս թակավոր, թակավորական սեղանին գելլե, թակավորական հակուստը գահանե, գուկակիչ մվար եւ գահակնի մարդկային հակուստը, գուկակիչ մվար ոչ թե միゃ մարդկային, այլ քերյության հակուստը գահնի, ավելի գծածնե ինքը իրեն, եւ գուկակիչ մվար ավելի գծածնե իրեն թիմացնին ոդկը լավարով։ Ասոր գսեն խոնարհություն եւ ասոր գսեն քրիստոնեական ցանկին առաջին մտածումը։ Մեկը չի կարնար բրգվել իղբայրներ քուրերը տաս մտածումը ունի։ Նայեցեք, ես օրինակ տամ։ Ես ինչպես ասեմ, որ ես երկինք պիտերտամ, եթե չեմ գիտեր, որ ես մեղավոր եմ։ Ամեն։ Ես մեն պետք է խոնարհիմ ասելով, որ հա, իրական քուր իրավունք ունիս, ինձ գսես, որ մեղա իրավունք ունիս, ները դեր։ Խոնարհություն մը գա ստեղ, չէ՞։ Բայց եթե մեն գսես, որ ես արդեն փամուճունիմ, ես լավ մարդ եմ, ես ինչ երերեմ, որ ես գիտեմ այդ մարդուն նման, հա, ես ուրերեմ, բուս դիգություն է, ես միշտ եկել եմ, գնացել եմ եւ այլն, չէ՞։ Դեղ մը գա որ նա խոնարհություն պետք է որ բրկությունը ստանանք, բայց բրկությունը ստանալեն վերջը, խոնարհություն պետք է որ այդ զորության մեջ ապրենք։ Քանի որ իմ դերս խոնարհող Հիսուս Քրիստոսն է։ Մենք կտեսնանք մեր դերը փառած Աստված, ինչ որ երկեցինք, պիտի տեսնենք օրը Հիսուս փառքով, բսակով պիտի վերադառնա, հաղթական պիտի վերադառնա, բայց չմոռնակ, խաչեն անցավ, զրկանքեն անցավ, ոտ կլվալեն անցավ։ Ամեն։ Քու գամքը դերս ավ եւ ոչ թե իմս ատյաներեն անցավ։ Եվ հոնասավ, եւ ասված այդ փառքը իրեն տվավ, եւ նույնիսկ ովալ՝ պիտի լա մեզի, եթե մենք անցնենք այդ ուղություններուն մեջ, անպայման դերը պիտի դա մեզի։ Կովիդի դսե որ բարձրանալեն առաջ ծածնալ մգա։ Ըսի գիրարու, բարձրանալեն առաջ ծածնալ գա։ Ծածնալ Գուզես մեկ վիճակին մեջ հաղթություն տեսնել, օրտնություն տեսնել, բժշկություն տեսնել, փոփոխություն տեսնել, օրտնություն, ինչ գուզես տեսնել։ Անգե առաջ Ես 13 տարի է իվեր գքարոզեմ։ 18 տարի է իմ ցանկը Հիսուսի նման հանցներեմ եւ Տեր այս բանը գսորվիմ։ Եվ որ գսորվիմ դեսեմ, օ, 13 տարի ես ինչ երեմ։ Էյ Եվ որ գմեզնանք հոգևորապես, կանտրադառնանք որ ըհը, բամը սորվեցա որ չէի գիտեր։
Ըհը, բամ եղավ աչքը սպացվեցավ։ Ըհը, բամ եղավ որ ես։ Անոր համար դերը մեզ գսե, գուզես մեծնալ, գուզես մեծ բաներ ապրիլ, գուզես օրտնություններ ապրիլ, ցածնալ։ Հիսուսին նման ցածնալ, ոչ թե ցածնալու համար ցածնալ, հա։ Շատ մարդիկ երբեմն անչափ իրեն իրեն ցած գբահեն, որ ամեն ինչի մեծ ցածեն։ Ոչ, Հիսուսին նման ցածնալ այն ադեմ որ պետք է ցածնանք։ Հալելույա։ Անակ չեմ ուզեցի ձեզ ջամպաները քալեցեք քերինը կսկսվելով։ Էդի չէ խոսքը։ Բայց Հիսուսին նման ցածնալ այն դեղը որ պետք է ցածնամ։ Որտեղ են որ Հիսուս կանցնի, այն դեղերում էլ ես պետք է ցածնամ։ Ամեն։ Ցածնալեն վեճ հաղթություն կա, բայց այն ադեմ որ հաղթությունալ գուտա դերը հաղթական առույգներու նման ապրեցեք։ Բայց նախ ցածնալը կա։ Անորմ այսօր շեշտը գտնեմ ցածնալու մասին։ Առույգի նման լալու մասին չէ, անոր մասին գխոսինք։ Բայց այսօր ցածնալու մասին, որ նայեցեք մեր դերը մեզի հոն գտանի։ Ինչ փամցած հոն։ Ամեն։ Մեր աշխարհը գիտեք, հա, մեր աշխարհը երբեք ասան կարոզներ չեք լսել տելևիզիոններեն։ Երբեք ասան կարոզ չեք լսել, որ քեզի ֆիլմի մեջ, մեկ հատ բանի մեջ, ինչ սերիալներու մեջ քեզի այդպես կարոզ են, չի կանանք բան։ Աշխարհը մեջ գսի բարձրացիր, բարձրացիր, դրամ, ընդերություն, բան, օ, մեկ հաճողը լալու համար պետք է ասան գլա, դունալած բաները նայելով նայելով կգարձես, որ նորմալ անիգա է։ Ոչ, եղբայրներ քուրեր, քրիստոնեական ցանկի նորմալ անիգա չէ։ Աշխարհային ցանկի նորմալ անի է, այո։ Այսօր մեկ հաճող է այն անձը, որ լեցուն դրամ ունի, չէ՞։ Հաճող է այն անձը, որ ընտանիքի մեջ խնդիրներ չկա, հաճող է այն անձը, որ լավ գործ ունի, հաճող է այն անձը, որ բան է, առողջ է։ Հա։ Գրթված, սիրված, հա, ադալ կարևոր է։ Հաճող է այն անձը, որ գրծ սիրված է, դեռ մի երթան իրեն միսեն, օ, հրա մե արջև նստիր։ Եվ որ մարդ կա, ուրեմն, օ, աս մարդը լա։ Ասի մեր աշխարհը այդպես կսե, բայց սուբկիր կանանք չսեր։ Սուբկիր կսե հաճող է այն անձը, որ խոնարհիլ գիտե։ Հաճող է այն անձը, որ իր անձը կուրանա։ Հաճող է այն անձը, որ զրկանք կգրե Տիրոջ հետպես ըլլալու համար։ Հալելույա։ Գեհեդեվիք չէ։ Շատ բան չէ, չի խանգարեր ձեզի շատ։ Եթե գուզեք փոխենք ասամ բանը, սա բանը կարոզը շատ։ Հալելույա։ Խանգարում են ամեն կարոզները։ Հալելույա։ Շատ բան չէ, գիտեք որ չափ կխանգարվի մաս կարոզներով առած ձեզի դամ։ Երանի մեկի հետը սլար դեսներ ես ինչպես կխանգարվին վերա։ Փառք Տիրոջ։ Նայեցեք այս օրինակը, որ Հիսուս գուտա, ուղդին օրինակը։ Ուղդը գսե, ուղդը։ Մենք միշտ կգարցենք, կարծենք, կսենք ուղդը ձագեն չանցներ, աստեղի ձագեն, չէ՞։ Բայց Հիսուս անենք չսեր։ Հիսուս գսե ավելի գսե թյուրյունը հեշտ է ուղդին աստեղի ձագեն անցնելը, քան թե այն մարդուն, որ ինքզին կհարուս կգարցե երկինքի թագավորություն մտնելը։ Հիմա Հիսուսին մտածելակերպի մեջ ինչ կա աստեղ։ Հիսուս գսե, որ գիտե գսե, ուղդը նույնիսկ աստեղի ձագեն կանցնի։ Պրոբլեմ չէ։ Դժվար թյուրին, բայց կանցնի։ Բայց այդ մարդը, որ միշտ ինքը իրեն, այդ մարդ երբեք եւ ինքի տակավորդին մեջ մնա։ Ուղդը գիտեք, դեսերեք չէ ուղդի նկարները։ Կամ երբեմն գրեստենք տելևիզիոնին ֆիլմեր գրեստենք ուղդի մասին գխոսին, անաբադի ուղդերու մասին գխոսին, երեսները այսպես գորոջա ուղդը, ոչ միջև գորոջա պերան, ոչ միջև շարժի, ասանք կնայանակ քեղեցիկ են ուղդը։ Եվ ես միշտ ուղդը որ գրեստեմ տելևիզիոնի մեջ, միշտ գսեմ որ արդյոք որուն գնման է աս ուղդը։ Մեկումը գնմանցնենք միշտ ուղդը, ուշարժուն ըրեք։ Միշտ մեկումը գնմանց։ Գսենք աս ուղդը, այդ պարտուն ավելի գնմանի։ Չեմ գիտերի ջուվես։ Ամենդանը որ ուղդ գրեստեմ, մեկումը գնմանցնեմ։ Հա։ Հիմա նայեք ուղդը շատ հոյակապ անասուն է, գենտանի է։ Նախ հբարդ է, իր քայլացկեն։ Այսպես է ուղը քալի ուղը, հբարդ։ Եվ գայուն գենտանի է, գայուն է, անապատին մեջ, տարի շապատներ, չուտ է, պրոբլեմ չուտ է ուղը։ Եվ գրդա հբարդանալ ինքը իր մով, իր այս քեղեցկության վրա, իր հարադևության վրա, իր ունեցածին վրա, ինչպես ընդունակության վրա։ Գսե այդ ուղդը գսե, որ անչափ իրավունք կալ ունի, հա, հբարտանալու ուղդը։ Իրավունք ունի հբարտանալու։ Անչափ ուղդը, որ հբարտ է գսե, մինչև չի խոնարի, չի խոնարի, չի խոնարի, մինչև ծագին հավասար չլա, բերի չմտնե։ Հիսուս գսե նայեցեք ձեզ օրինակ կուտամ ուղդին, որ իրավունք ունի այդ բոլոր բաները ընելու։ Այդ ուղդն ալ պետք է խոնարիլ սորվի, որ անցնի տակավորության մեջ։ Եղբայրներ քույրեր, Հիսուսը դաս օրինակը դավ սա ավելի թյուրյուն է, ավելի հեշտ է ուղդին անցնելը, ուրեմն եթե ուղդը պիտի անցնի, մենք կանցնենք։ Բայց ուղդին նման պիտի իշնենք։
Vidi, vor ce abșat paner uning hăbardanalu, an ce ab tăjvareștele. Tăjvareștele. Ies câzar mâna mea mart măga, avadați iar iahpar mâne vor chitec, ais martă, hochevor așharin meci, asfaza panagane. Ais hochevor asfaza panagane așharin meci, inci cluhe, inci kilker craze. Sub kirkă nach e praeren coțchide. Franțații ei încă. Hoi agap mart mâne as mart. As martul mec pane inzi orinage. E vor gertam ev gățerdă. Im or baronă se haze. Usu ziceas. E vor gertam ev gățerdă vim. Țercă gudam încă țercă ev culuhă guda găse inci peses. Da dar ial honarutiun. Im arcevăs. Ia. Ies irem bet că te din năcânanam ir arcev. Anceap or meț marte. Իր քլուխով, իր քիծ, իր հավատքով, իր օրինակով, ոչ թե միան։ Ուրեմն, եւ սկսեմ այս մարդը որ չափ խոնարհություն ինձպես բարապ մարդու արջև։ Ուրեմն սորվեցա, որ ես որ չափ աստված ինձի դա, անչափ ավելի պետք է աշխատեմ։ Անոր մար Հիսուս սկսե, անոր որ դրվեցավ, ավելի պիտի բանջվի։ Այդ ինչ պիտի բանջվի։ Խոնարհությունը։ Կասկնակ եղբայրներ, քրիստոնեական հավատքին հիմքը խոնարհությունն է մեր տիրոջ նման։ Հալելույա։ Սուրբ Գիրքի մեջ, Նոր Գդագարանի մեջ, Հին Գդագարանի մեջ շատ շեշտը թրված է բզդիկ բաներու վրա։ Երբ որ Հիսուս գսե Երանի գսե այդ հոգիով աղքատներում։ Կարոզ այդպես կսկսի։ Հոգիով աղքատն մենք գսենք Երանի մեգում աղքատելա։ Չեն գսեր մենք Երանի։ Մենք գսենք Երանի այդ մարդուն ինչ լավ ավտո ունի, ինչ լավ ասուն ունի։ Բայց իսկ Երանի այդ մարդուն որ հոգիով աղքատ է։ Հիսուս մեզի գհրե, գսե Երանի դվեք, Երանի եղեք, որ ցածեն գսկսիք։ Եվ որ ցածեն գբարձանակ։ Եվ ոչ թե որ վեր կմնաք։ Ուրեմն Երանի այն մարդուն գսե որ հոգիով աղքատ է, քիչ մարդին գսե Աստված գսե իր երեխաներուն, բզդիկներուն հայտնեց երկնքի իմաստությունը, քան թե գսե աշխարհին իմաստուններուն։ Հոյակապ Աստված բզդիկներով գսպաղվի, բզդիկ բաներով։ Թուն որչապ ցածնաս, անչապ ազո բարգը պիտեսնես, որչապ բարսանաս, անչապ հերույի Աստծո պիտի հերանաս։ Աստված գսպաղվի բզդիկ բաներով, խոնար բաներով, զրգանք վիճակներում էջ Աստված կսպաղի։ Հայելու ինձ համար մեծ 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 քարոզ ասի կա ինձ համգանքիս համար։ Եվ որ գսե, եթե գսե մանանեխի նման գսե բստիկ հավատք ունենակ, ինչ պիտի անեք, սարեր պիտի տեղափոխեք, մեծ հավատ չսեր։ Աստծո նպատակը մեծ բաներ չէ, բստիկ բաներ, բայց այդ բստիկ բաները իր նման ապրել։ Ամեն։ Եվ որ գսե չաբաշխարեք գսե եւ այս երեխաներու պես չլակ, երկնքի տակավորությունը պիտի նորեն երեխա, նորեն երեխա։ Չսեր որ աբաշխարեք եւ ինձի պես չլակ չեք մտներ, չէ, երեխաներու պես բզդիկը սկսեցեք, ձեր միտ գխել կկլուխը խոնարհություն։ Եվ որ բամը կբադայի առաջին մտածումը պիտի ասեք, ինչպես խոնարհիմ աս հարցին մեջ իմ դիրոջս նմանելու համար, որ ըլլամ այնտեղը որ է իմ դերս։ Եթե ես չեմ ուզեր ըլլալ այնտեղը, որ է իմ դերս, ես իր խոսքերուն չեմ հնազանդիր, ես իմ գարձածս կնեմ, ես կլամ հոս, ինքը գլա հոն, անոր գսեն թժող եւ անոր գսեն տրախտ։ Բայց եթե ես ուզեմ ըլլալ այնտեղը, որ Հիսուս կա, հիմա կվնե բիդի մտածեմ եւ բիդի տեսնեմ այդ վիճակի մեջ որն է այն նյութը, որ ինձ ավելի բիդի խոնարեցնե։ Ամեն։ Գեդեվիկ ոչտե։ Ամեն։ Ան որ գսե հավատարի մե բզդիկ բաներու, երկնքի տակավորությունը պիտի տեսնե, ավելի մեծը պիտի ստանա։ Մենք ինչ գրենք եկեղեցին մեջ, հիմա խոսքս եկեղեցին մեջն է, ինչ գրենք, գուզենք ծառայություն անել։ Ինչ ձակ ծառայություն, այն ծառայությունը, որ մեր անձը պիտի բարձացնե ընդհանրապես։ Հիսուս գսե չէ, բզդիկ, ամենն բզդիկ ծառայությունը ինչ է, մենք մնայր նայինք, ամենն բզդիկ քորձը ինչ կրնասնել դիրոջ համա, մենք մնայր, ամենն բզդիկը, ամենն բզդիկը հավատարիմ ձևով ամենն բզդիկ արի, որ դերը քեզի օփ ինքը բարձացնի, օփ ինքը բարձացնի, օփ ինքը բարձացնի։ Ես ինձի վեր գնեմ, նայիմ վար գնեդվիմ, ես ինձի վար նայիմ Աստված վեր գանե։ Ամեն։ Ելելեն առաջ իշնալ գա եղբայրներ քույրեր, չմորնան գասի գա։
Անոր ամար հոստեղ գսե Հիսուս մարդկանց գսե անգարելի է պրգությունը։ Ինչ ասել ուզե, ասել որ մարդը ինքը իր ուժերուն վստահելով երբեք պրգություն պետի չի տեսնի։ Ինչու, շատ հոգեպանական խոսք է, ինչու, քանի որ մարդը միշտ ինքը իրեն բարձր կտեսնի։ Այդ մարդը, որ ինձ ինքը կբարձրացնի, պետի իշնա անոր գծացնի, պետի բարձրանա Աստծո կողմեն։ Ուրեմն պրգվիլ եթե գուզես, պետի խոնարհես ինչպես քիչ առաջ ասի։ Անոր մարդ գսե, անգարելի որ մարդ հասնի պրգության, եթե նախ չի խոնարհի, ուղդի նման։ Քանի որ շատերս կան, պատրաստ են խոնարհելու, մինչև մեկ սահման։ Անգավելի չեն գիտնել իշնել։ Գսեն, չէ, անչաբանալ այլևս, նա, նա, պատվելի, չէ, հա, հասկացանք, ադեն-ադեն, հա, բայց նա, անչաբանալ, ուղդի նման պիտի խոնարհիս, ասել է, որ ուղդը ածակի մեջ մտնելու համար ինքսինքը չի գա, ուղդը չի գա, անգարելի բան է ասած, նույնի չեք գնալ երևակայել ուղդին ծակի մտնելը, բայց ասել գուզեմ, անգարելի վիճակներ պետք է դուն տեսնես քո խոնարհությանդ մեջ, մարդկային վիճակը չէ, մարդկային ձևով եթե խոնարհիս, հոն պրգություն չի գա, աստվածային ձևով պիտի խոնարհիս, աստվածային ձևով խոնարհելու համար դուն եւ ես մենք օրսվեցանք, մենք չգանք, մենք չգանք, որ Աստված բարավորվի, Հովհաննես Մկրտիչ գսե, ես պետք է ծածնամ եւ ինք պիտի բարձրանա, հալելույա, ես պետք է ծածնամ, Տեր Հիսուս ինք պիտի բարձրանա, մենք գսենք, մենք բարձրանանք եւ Հիսուս ադեն-ադեն եթե գուզե թող բարձրանա։ Չէ, քրիստոնյական թոքը խոնարհությունն է եւ առաջին քորձը խոնարհությունն է, ոչ թե եթե ժամանակ կա, ոչ թե եթե ուզեմ, եթե կարելիություն կա, ոչ, եթե գաբրիս քրիստոնյական կին մեջ, այդ շունչը գշնչես, խոնարհությունն է, հալելույա։ Եկեք միասին գարտանք առաջին Կորինթացիս 12-ն, 1 ներողություն, առաջին Կորինթացիս 1:26-29, հոս արդեն մեզի շատ բաներ պիտի սորվեցնե։ Ուրեմն 1:26-ն պիտի գարտամ։ Արդարև Պողոս Առաքյալ գրե քրիստոնյաներուն, եկեղեցի, Կորինթացիս եկեղեցի մեջ ապրող հավատացյալներուն գրե։ Նամակ։ Եվ գսի իրե։ Արդարև գսի։ Դուք ձեր գոչումը գտեսնեք եղբայրներ, որ ոչ թե մարմինի կողմանե շատ իմաստուններ, եւ ոչ թե շատ զորավորներ եք, եւ ոչ թե շատ ազնվականներ կամ չվեցակ, բայց Աստված գսի, աշխարհիս հիմարները ընդրեց, որբեսի ամոթով ընե իմաստունները, ու աշխարհիս դգարները ընդրեց, որբեսի ամոթով ընե զորավորները։ Ինչ ասել գուզե աստեղը, մեկ խոսքով գիտեք ինչ գսի Պողոս Առաքյալ, դուք գսի հիմար եք, եւ դուք դգար եք, եւ Աստված ձեզ ընդրեց։ Եվ գիտեք ինչ կսպասե Պողոս Առաքյալ։ Կսպասե, որ մեկը ելել է ասի, ոչ, ես հիմար չեմ, ինչու՞ ինձ հիմար գսես։ Գիտեք ինչու՞։ Պողոս Առաքյալ գսե, որ Աստված գսե միշտ դգարները, միշտ աշխարհին մեկում ցկվածներն է, որ գառնի։ Ուրեմն հոստեղ գսե, որ եկեղեցին մեջ հավատացյալներուն համար է, գիտեք, որ Աստված ընդրած է ձեզի ոչ թե դուք իմաստուն եք գսելով, քերեցիկ եք գսելով, լավ բաներ ունի գսելով, լավ մարդ եք, անոր համար չէ, որ ձեզի ընդրած է, Աստված ընդրած է ձեզի աշխարհին ծծնելու համար, որ այս մարդը, որ դուք կգարձեք, որ ոչինչ է, ես անորմով մեծ բաներ պիտնեմ։ Գասվան ինչ կբանայի, բայց եթե այդ մարդը ասե, ես ասեմ, ես անեմ, գսե, նո, ես քեզի պետքություն չունիմ, ես դգարներում պետքություն ունիմ։ Աստված գսե, ես դգարներում պետքություն ունիմ, ես դքեղներում պետքություն ունիմ, ես աշխարհին նետվածներում պետքություն ունիմ, որ աշխարհին ծծնեմ, որ ես ինչ կրնամանել։ Ուրեմն եկեղեցի մեջ մեկը որ կա ասի, որ ես նայր ինչ լավ եմ, Աստված գսե, ես քեզի պետքություն չունիմ, դու կնահոն։ Ես պետքություն ունիմ այն մարդը, որ գսե, ես ոչինչ չեմ, ես հիմար եմ, ես դգար եմ, աշխարհը ինձ ինչ ուզեր, հալելույա։ Շատեր չեն ընդունի, որ պատվերն իրենց հիմար ասե, հա հիմար ենք մենք աշխարհին նայելով, քանի որ քեզի գսեն, ինչ կնես դու գիրագի օրերը այդտեղ գերտաս, հիմար ես, ինչ ես գնում ես այդտեղ, նա այդտեղ քործ
գա, այդտեղ իդ գա, այդ կա, այդ կա, այդ բաները կնարե, ռանդևուներ քեզի գուտան գիրակի օրերը։ Եվ եթե չերտաս քեզի գսեն հիմար, քեզի գսեն բիրի չաչ ողես քո կյանքդ, քեզի բիրի գսեն չլար եթե չերտաս, քեզի բիտնա դգարի այդ հիմարության մեջ ինդեր, եւ քեզի գսեմ եղբայրս քույրս ասված այն մարդը գուզե, որ աշխարհ իրեն կցած է։ Ամեն։ Հոսե որ սուբկիրքը մեզի եթե հասկանանք, շատ մեծ բաներ գսորվեցնե։ Աստված գսաց աշխարհին դեկերները որոշեց, որ գսե 29-րդ համարը նայեցեք ինչ գսե, որ մարմին մը չբարձենա Աստծո առջև։ Ինչու Աստված ադի գասավ, որ մեգերնիս մեգը չլանք օրմը, ասենք Աստծո, ես եկեղեցի մեջ այս բանը արի, քանի որ ես նաև ինչ լավ մարդ եմ։ Չէ, բարձենալ չի գա մեր մեջ, քանի որ մենք բարձենվելու ոչ մեկ նյութ կա մեր մեջ, եթե ադիգա հավատացեր ես, ուրեմն թուն հիմարն ես, դկեղն ես, աղդուտն ես, որ Աստված պիտի գործածի քեզի։ Գիտեսնեք, Աստված մեզի գուղե դեպի խոնարհություն, եղբայրներ քույրեր, ոչ թե դեպի բարձանք, բադիվ, փառք։ Դերը դա որ հասկանակ ինչ որ գսեմ, դերը դա որ աս հասկանած նիսալ բդուղներ բերե, դերը դա որ այս խոնարհությունը որ մեզի գսորվեցնե, դերը շատ շուտ գտնենք մեր ամենօրվա կյանքի մեջ։ Օրինակ, եթե որոշում դիտանես այս շաբթվա ընթացքին, շաբթվա ընթացքին բոլորս որոշումներ դիտարտենք, կորձի որոշում, ընտանեկան որոշում, ինչ գիտեմ, հետևյալ հարցումը հարցուր, որոշումը դառնել են առաջ այս խոսքին համաձայն, ի՞նչ բան կա այս հարցումին մեջ, այս վիճակին մեջ, ներողություն, ի՞նչ բան կա այս վիճակին մեջ, որ ինձի ավելի պիտի խոնարհեցնե։ Այդ բանն է, որ ես պիտի անեմ։ Հարց մի դարդուն քեզի, որ ի՞նչ ընեմ, որ ես հանգիստ լինեմ, ի՞նչ ընեմ, որ ես հաջողիմ, ի՞նչ ընեմ, որ այլ հարց դուր, ի՞նչ ընեմ, որ ես ավելի խոնարհեմ, ի՞նչ ընեմ, որ ես ավելի զրկանք կրեմ Հիսուսի անունով, ի՞նչ ընեմ, որ Հիսուս բարավորվի իմ հնազանդությունովս։ Այս հարցը տվեք իրարու։ Ամեն։ Գիտեվիք չէ ինձի, այս շաբաթ մարդուց հետ պիտի խոսիք, այս շաբաթ քորձի պիտի դերթակ, այս շաբաթ պիտի աղոթեք, այս շաբաթ սուպգիր պիտի գարտա, չեմ գիտեր, այս շաբաթ բոլորս բաներ մի դնենք, ամեն մեկս տարբեր բաներ։ Հետևյալ հարցումը դանք միշտ, դեր, ես կուզեմ ընել այն բանը, որ աս աշխարհին համաձայն չէ, այլ քեզի համաձայն է։ Աս աշխարհին սկացումներով չէ, որ ես պիտի անեմ, քու խոնարհության սկացումներով պիտի անեմ։ Եվ հոն է, որ հրաշքը պիտի տեսնես աս աշխարհ աս շաբթվա ընթացքին, եթե ընենք, եթե չծածնաս, երբեք օրդնություն չի գա, եթե չխոնարհիս, երբեք օրդնություն չի գա։ Այո, գերտան կուկանք դերբաներ մգնենք, բայց օրդնություն չի գա, երբ որ գծածնամ, Աստված հոնգիշն է, երբ որ գխոնարհիմ, Աստված հոնդեղ ինձ վեր կանի, երբ որ գտեսնե, որ ես զրկանք կգրեմ իրեն, իրպես ըլլալու համար ներողություն, այնադեն Աստված ինձ մի բարձացնե։ Դերը դա որ մենք խոնարհինք, դերը դա որ մենք ճզմվինք, եթե պետք է, քանի որ մեր Տերը թագավորություն ցկեց, իջավ մինչև քերեսմանի մեջ մտավ, մենք ալգանջված ենք, իջնալ ուղդի ձագին մեզ անչափպես դիկտանք, որ Տերը թող բարավորվի։ Ասի եթե ասեմ, իսկական քրիստոնյական հիմքը, իսկական քրիստոնյական կետրոնը, եղբայրներ քույրեր, եթե մենք խոնարհություն չսորվինք, եթե մենք հնազանդություն չսորվինք, եթե մենք քետնինդակ անցնել չսորվինք, ցեզի գսեմ, Աստծո պարկը պիտի տեսնենք մեր ընտանիքներում մեջ, մեր զավակներուն մեջ, եկող սերունդի մեջ, մեր ասկին մեջ։ Չլանք, կարծեք թե մեր փրկիչը ուրիշն է, չաբրինք այդպես, որ մեր փրկիչը մեր առողջությունն է, որ մեր փրկիչը մեր զավակներուն լավ հասնելն է, որ մեր փրկիչը մեր թուղթերն են, որ մեր փրկիչը մեր դուներն են, որ մեր փրկիչը մեր առողջությունն է, ոչ, մեր փրկիչը մեր թուղթը չէ, մեր փրկիչը մեր զավակները չեն, մեր փրկիչը մեր տրամները չէ, մեր փրկիչը մեր ամենօրվա հացը չէ, մեր փրկիչը մեր Հիսուսն է, եթե քրիստոնյա եմ։ Եղբայրներ քույրեր, եթե քրիստոնյա եմ, ուրեմն կենտրոնանանք շատ շուտ վերադառնանք եւ ասենք, Տեր, Դու ես իմ փրկիչս, եւ քու ուղություններուդ մեջ ես պիտի գալեմ։ Այս շաբթվա ընթացին հետեւյալ համարը անկիր երեք, կրնակ ներ անկիր, կրնակ համարը անկիր սորվիլ այս շաբաթ,
դժվար բան չէ, ասած մեկ համար պիտի դամ 10 հռոմեացիից 12 16 հռոմեացիից 12 16 Իրար վրա գսե, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, ամպարդավանություն մի ընեք, հաբա խոնարներուն հետ խոնարհեցեք, ինգզիգնիտ իմաստունի դեղ մի տնեք. Հալելույա, ինչ լավ խոսք է, ինչ լավ խոսք է աս խոսքը, մեկա դալ գարտամ, իրարու վրա միևնույն խորհուրդը ունեցեք, խոսքի եկեղեցին մեջն է, հա? Իրարու միևնույն խորհուրդը ունեցեք ամպարտավանություն մի ունեք միտ բացատրեմ ինչ ասել ամպարտավանություն խոնարներուն հետ խոնարեցեք ինգզինքնիտ իմաստուն մի ունեք հալելույա ֆրանսերեն շատ ավելի լավ գսե գսե որ նույն իմաստ խորհուրդներ ունեցեք գսե եւ նայեցեք այն բաներուն որ խոնար են գսե եւ բարձր բաներով մի մի Թուքցեզի մի քաշեք բարձր բաներուն, այդ թուքցեզի քաշեցեք խոնար բաներուն։ Անպարտավանություն մի անեք, գիտեք ինչ ասել է։ Անպարտավանը այն անձն է, որ գգարձե, որ ինք մյուսերեն բարձր է։ Այդ անպարտավանն է, կորոզին քիչ ավելի դարբեր ձևն է։ Անպարտավանը գգարձե, որ ինքը մյուսերեն բարձր է, քանի որ ինք ավելի լավ բան գիտե, քանի որ ինք ավելի գաղոտ է, օրինակամ հոգևոր կետնի վրա, քանի որ ավելի գծարայ է, քանի որ ավելի գեղեցիկ է, քանի որ ավելի լավ բաներ գնե, գգարձե, որ ինքը Միսեն ավելի լավ է։ Գսե որ անպարտավանություն մինեք խոնարհեցեք։ Այս շաբաթ ամեն բանի մեջ որ պիտի անեք, ձեր հարաբերություններում մեջ, ծառայության մեջ, դպրոցի մեջ, գործի մեջ ինչ որ անեք, թուք ցեզի խոնարհության դեղեր տարեք։ Ամեն։ Գրնակ անկիրն էլ այս համարը դժվար է շատ։ Խոնարհներ խոնարհեցեք, անպարտավանություն մինեք, նույն խորհուրդները ունեցեք իրարու հետ։ Հա, այս համարը։ Կարևոր չէ ինչպես սկսես, բայց այս համարը։ Ամեն։ Դերը դա որ Այս խոսքը եղբայրներ քույրեր մեզի գարենա հասցնել այն մեծ փառքին որ օրում է օր Հիսուս կա պիտի ասե փարի եւ հավատարիմ ծառա գիտեք փարի եւ հավատարիմ ծառա որում պիտի ասե անոնք որ խոնարա փար Հիսուսի դված բզդիկ գարչ խոնար կորձերը հավատար մորեն ըրին Հիսուսի դված խոնար վիճակներուն մեջ խոնարեցան եւ մնացին հարադեւ մինչեւ անոր երկրորդ կալուստը եւ ոչ թե օրը հավատացել եմ երկու օրման հավատեմ Ինչպես շատ մահվածացիալներ դժբախտաբար այդպես են օր մգրագով գսեն դերբի ծարայեմ երկու օր վեց չես տեսներ իրենց կմտածես ինչ եղավ ուր հասանք եղբայրներ քույրեր բոլորս հələդ վտանգի մեջ ենք ուրեմն միշտ ամեն ռոպե ամեն վարգյան պիտի խոնարհենք ամեն ռոպե ամեն վարգյան պիտի իջնենք պիտի ցածնանք եթե գուզենք որ Տեր Հիսուս մեզ բրգե եթե գուզեք ուրիշ մեկը ցես բրգե կացեք ադոր յետևեն բայց եթե գուզեք Քրիստոսը ցես բրգե կացեք Քրիստոս յետևեն ամեն Ուշքը ասկի ավելի կարձեմ հստակ չէ ելար այս հարցի մեջ։ Ամեն, եկեք ոտքի ելենք մի քանի րոպե լուր գնանք եւ մի խնդրեմ ձեզ մեր երկու ուղղություն, երկու աղոթք։ Առաջին աղոթքը մի խնդրեմ ձեր սրդերու մեջ ով որ գուզե անշուշտ ան չմստի բեր, ով որ գուզե խոնարի դիրոջ արչև անդրադառնալով թե ինք ուր հասած է ազդո արչև։ Խոնարին աղոտներն են խոնարության աղոտներն են դիրոջ արչև։ Քանի որ չեմ կարծե ոչ մեկերնից կրնան գսել դիրոջ մեզ կես մավ ելավ եմ։ Ուրեմն խոնարին դիրոջ արչև առաջին աղոտքը, երկրորդ աղոտքը որ գխնդրեմ ունեք, մի քանի վարգան լրության մեջ, բարձրության չեմ ուզել, լրության մեջ։ Երկրորդ աղոտքը որ գխնդրեմ որ ունեք, խոնարեցեք մարդկանց արչև։ Խնդրեք դիրոջ մեջ դեր սորվեցուր զիս խոնարիլ մարդկանց արչև։ Աստծո արչև իբր թե ավելի հեշտ է։ Բայց մարդկանց արժեվ ավելի դժվար է։ Մի քանի վարգան լուր գուզեմ գնանք եւ այս աղոտները ունենք, որ մեջ վերջես աղոտկով վերջացնեմ։ Շնորհակալ եմ Ձեզ, որ մեզի ճշմարիտ հավատքին ճշմարիտ ուղղությունը գցացնես։ Ինչպես ցունես Ձեր Հիսուս։ Եվ ներողություն կխնդրենք Ձեզ մեր։ Ամեն անգամ որ կարծեցինք, որ մենք շիտակ ճամփու մեջ ենք, որ մեր սկացումը շիտակ է, որ մեր որոշումը շիտակ է։ Ամեն անգամ որով դեր ուրիշներուն անարգեցինք, կարծելով որ իրենք ավելի վատ են մեզ մե։ Հիսուս կխնդրեմ Սուրբ Հոգիովդ մեզի խոնարհության ճամփուն մեջ դար։ Որ խոնարհենք եւ շիտակ որոշումներ արդենք,
Și dacă var vinc martcanțet, și dacă țara e închez, e și dacă ovder, chez hageți în închez. Nici pe să ai urdă a serința gengă mătne, ai în besal mei sorvețuri, honaril cu hoschi dar cev, honaril cu hraman neru dar cev. Ai harust martun beș cel lang ovder, vor șat mă paner chideng, pați voci mec panga brinc. Der, mezi sorvețuri te inci vor găhascățănes mezi, guzez honarut iunov adia brinc. Cu arcevet, ev irar hantep. Mi dar vor anarkeng voci megunder, ev iete megum anarkazeng, iete megum vat mă dazum nerunațazeng, anor tatabardelov, anor țațânelov mer mătkin meci nu nisc der, nere mer mehkeră. Vor menc care n-am condamnă la Iisus. Mezi amar care vor ce voci așa șară, voci al asașcarii parcă, voci al asașcarii ordnuțiunneră, menc cu zâncă de vilchezi, ca ne vor tunez mer teră, tunez mer părghice, tun honarețar e mez părghețir, asi voci megă rav mezi amar, anu amar chezi gudanc mer gheancă, e mer mătațum neră. Hai, rinci peste un parsoațuțir cu vort vuit, ierp inc amenen țați vijagii mecer. Ain besal mezi chideng vorbi de parțra să nezev hrași nerbit nes mergeam chid meci, ierp mezi gădesc nes vor menc honarutian uhutian meci neng. Ocne vor ai spană abrinc, desneng, ev kez paravrenc. Iisus Ianunov, haleluia. Amen.